Խաղաղություն ձեզ սիրելիներ, որպես քրիստոնյաներ մենք շատ դեպքերում ուզում ենք նմանվել մեկս մյուսիս։ Ես նկատել եմ, որ որոշ հավատացյալներ ուզում են, որ լինեն բոլորը մարգարեներ, բոլորը լինեն բժշկողներ, բոլորը լինեն քարոզողներ, բոլորը լինեն հրաշագործներ, սակայն սա վտանգավոր է, ինչու, որովհետև պարզ մի օրինակ, մեր մարմնի մեջ բոլոր օրգանները սիրտ չեն կարող լինել, լյարդ չեն կարող լինել։ Բոլոր օրգանները, եթե միաձև և միատեսակ լինեն, այդ օրգանիզմը չի աշխատի։ Այդպես է տիրոջ եկեղեցում է, սիրելիներ։ Մենք բոլորս չեն կարող միանման լինել, մենք տարբեր ենք, և այդ տարբերության մեջ ունենք տիրոջ շնորը և ողորմությունը մեր կյանքի մեջ, այդ տարբերությունը օգտագործելու։ Մյուս կողմից էլ որոշ մարդիկ, ովքեր կարծում են, թե շնոր ունեն, սկսում են այդ շնորը օգտագործել իրենց եսը բավարարելու համար կամ ուղղակիորեն իրենց գովազդ անելու համար, իրենց հաստատելու համար հասարակության մեջ։ Այս երկու մեղքերն ու թերությունները կան մեր կյանքում, ցավոք կան, և որպեսզի մենք կարողանանք խուսափել այդ ամեն ինչից, մենք պիտի հասկանանք, յուրաքանչյուր շնոր մեր կյանքի մեջ Աստծուց տրված տարբեր կարող է լինել, բայց այդ տարբերությունը նրա համար է, որպեսզի մեկը մյուսին լրացնի, և երկուսով, երեքով, չորսով, հարյուրով, հազարով, տաս հազարով ծառայեն եկեղեցվո բարորության համար, զարգացման և պայծառության համար։ Ահա այս մասին է այսօրվա ընթերցումը Պողոս Առաքյալի Եփեսացիներին ուղված նամակի 4-րդ գլխից։ Նա ոմանց կարգեց առաքյալ, ոմանց մարգարե, ոմանց ավետարանիչ, ոմանց հովիվ ու ուսուցանող, պատրաստելու սրբերին իրենց ծառայության մեջ, ի շինություն Քրիստոսի մարմնի, մինչև բոլորս հասնենք հավատի միության և Աստծո որդու ճանաչողության, կատարյալ մարդու, Քրիստոսի լիակատար հասունության չափի, որպիսի այսուհետև չլինենք երեխաներ, որոնք տարուբերվում ու քշվում են տարբեր վարդապետությունների հողմերից, մարդկանց խաբեբայությամբ, որոնք խորամանկությամբ խաբում ու մոլորեցնում են, այլ խոսելով ճշմարտապես, սիրով ամեն բան աջեցնենք դեպի նա, որ գլուխն է, Քրիստոս, որից ամբողջ մարմինը, միասնական ու ներդաշնակ, զանազան հոդերի օգնությամբ, յուրաքանչյուր մասի ներգործության չափով իր աճումն է ձեռք բերում կառուցելու ինքն իրեն սիրո մեջ։ Ահա, սիրելիներ, այսօրվա ընթերցման այս հատվածը, որտեղ իրապես Պողոս Առաքյալը հաստատում է, որ մենք տարբեր կարող ենք լինել, մի փորձեք նմանվել, դրան հակառակ աղոթքով խնդրեք տիրոջը, որպեսզի ցույց տա այն շնորը ձեր կյանքի մեջ, որ պիտի օգտագործեք տիրոջ եկեղեցու պայծառացման համար, և այդ դեպքում յուրաքանչյուր մեկս մեր տեղում պիտի անենք ամեն բան, որպեսզի տիրոջ փառքը գովերգվի իր տան մեջ, սուրբ եկեղեցու մեջ։ Աստված օրհնի ամենքիս։